Հարց. Ինչ է նշանակում Երանի այն մարդուն, ով իմաստություն կգտնի, և այն մահկանացուին, որ խելամտություն կստանա, Արակած 3:13. Իմաստուն է Աստված, որին մտքի իմացությամբ կարելի է հավատալ և ոչ թե զգայարաններով հասնել. Իմաստություն է և Քրիստոս ըստ Առաքյալի, որ Աստծո զորություն և իմաստություն, քանի որ նրանով հաստատվեց ամեն բան, որ երևում է և նրանք, որ չեն երևում. Կողոսացիների 1:16. Իմաստություն է նաև Սուրբ Հոգին. Իմանալի Աստված լինելով իմաստություն և Մխիթարիչ և մեզ համար ուսուցիչ, ըստ այն խոսքի, որ նա կսովորեցնի և կհիշեցնի ձեզ այն ամենը, ինչ որ ասացի ձեզ. Հովանես 14:26. Իմաստություն է նաև երկնավոր կյանքի հավատը և հույսը ըստ Առաքյալի. Վերինը խորհել, ուր Քրիստոս է նստում Աստծո աչում. Կողոսացիների 3:2. Իմաստություն է նաև բարի գործերի մասին խոկալը և խոստացված բաների ընտրությունը, որ հույսով է լինում. Իմաստություն է նաև տարերի և ընդհանրական գիտելիքների քննությունը, որին հելենացիները հետևեցին, երանելի են ասում է, ովքեր թողնում են անցավոր կյանքը և սրանք գտնում, և առավել մեծ պատվի էին արժանանում, երբ մահկանացու մարդը անմահության արվեստն է գտնում, և սա էլ իմաստություն է, քանզի այս կյանքում հույսով է անմահ և հանդերձյալում անմահության կյանքով. Ինչպես ասում է Առաքյալը. Ինչպես Ադամով բոլորը մեռնում են, նույնպես և Քրիստոսով բոլորը կենթանանում են. Յուրաքանչյուրը իր հերթին, առաջի կորինթացիներին 15:22. Եվ սահմանում է այստեղ 10 եղանակով իմաստության գովաբանությունը, ինչպես հայտնի է քննողներին. Ինչ է ուզում ասել Աստված իմաստությամբ դրեց երկրի հիմքերը և իմացականությամբ հաստատեց երկինքը և իր իմաստությամբ անդունդներ բացեց, Արակած 3:19. Քրիստոս է Աստծո զորությունը և իմաստությունը ըստ Առաքյալի, առաջին կորինթացիներին 1:24. Նրանով ասում է, ստեղծեց այն ամենը, ինչ որ երևում է, և ինչ որ չի երևում, Կողոսացիների 1:16. Եվ ըստ Հովանեսի, ամեն ինչ նրանով եղավ, Հովանես 1:3. Իսկ երկրի հիմքերը պետք է ոչ թե ինչ որ առարկա հասկանալ ըստ ոմանց, այլ Աստծո խնամքի զորությունը ըստ Առաքյալի, որ բռնում է ամեն բան իր խոսքի զորությամբ. Եվ Աստված ասում էր Հոբին. Ինչի վրա է հաստատվել դրա փականքը. Հոբ 38:6. Իսկ խորհուրդ անվանում է Սուրբ Հոգուն ըստ Եսայու. Խորհրդի և զորության հոգին պատրաստեց երկինքը, ասում է. Իմանալի էակների բնակության համար, Եսայի 10:2. Իսկ անդունդ ջրերի բազմությունն է անվանում, որ երկրի վրա էր, ըստ այ խոսքի, անդունդի վրա խավար կար, Ծննդոց 1:2, այսինքն օդը ջրի վրա. Իսկ բացելը այն է, որ երկրորդ օրը ջրերը բաժանվեցին ջրերից, Ծննդոց 1:6, կեսը հաստատության վրա, կեսը հաստատության ներքևում հավաքվեցին, և եղան ծովեր, և ցամաքեց երկրի երեսը, Ծննդոց 1:7.